ես հիմա խոսքս կուղեմ ժողովուրդ, խոսքս կուղեմ մեր բոլոր են ոստիկաններից, չգիտեմ ԱԱՑ-ից, դատարյավական համակարգից, բոլոր չինովնիկներին, մեծից մինչև փոքր, արե փողի մեջ ինչ կա, ինչ է գտել այդ, միգուցե հայրենիքից թանկ է փողը, այդ ձեր խաղալիք ավտոմեքենաները, ձեր անձնական կյանքը, որ գիշերը ինչքան էլ լապ է ռեստորաններում, առավոտը նորից ուտել եք ուզում, գնալու եք, դուք էլ վաղը որդիկեր եք դառնալու, անունը պետք է մնա, ինչ անուն եք թողնելու։